Իրավական շաբաթ Առաջարկներ պետական գնումների ոլորտը բարեփոխելու ուղղությամբ, ինչ դրական եւ բացասական ազդեցություն կունենա ԵՏՄ անդամակցությունը։ Եվրասիական տնտեսական միության անդամակցելուց հետո մի շարք հնարավորություններ են ստեղծվել պետական գնումների ոլորտում տնտեսումներ կատարելու, իսկ տեղական ընկերությունների համար նոր շուկաներ մուտք գործելու։ Փորձագետները խոսում են դրական եւ բացասական կողմերի մասին։ Մանրամասներ Աստղիկ Կարապետյանի ռեպորտաժում։ Տնտեսական հարցերով փորձագետ Արտակ Մանուկյանը, ով շուրջ 8 տարի ուսումնասիրություններ է կատարում այս ոլորտում, նշում է, որ Եվրասիական տնտեսական միությանն անդամակցելուց հետո կարևոր քայլ կլինի գնումների միասնական պորտալի ստեղծումը, որտեղ տեղեկություններ կլինեն ԵՏՄ պետություններին անդամակցող երկրների պետական գնումների հայտարարությունների մրցույթում հաղթողների մասին։ Նայեք, այս շուկայում գոյությունի մի մատակար, որով, չգիտեմ, ջուրը մատակարում է 150 դրամով։ Այն ժամանակ, երբ որ այդ նույն ջուրը Բելարուսում արժի 100 դրամ։ Երբ որ դու այդ տեղեկատվությունը չգիտես, թե ով է Բելարուսում արտադրում այդ 100 դրամանոց ջուրը, դու չես կարող այդ 100 դրամանոց ջուրը բերել, ներմուծել կամ բիզնես սուբյեկտները տեղյակ չեն կարողանում այլ ընտրանք առաջարկել, եւ պետությունը ստիպված է ձեռբերել 150 դրամանոց ջուրը։ Հիմա տեղեկության թափանցիկ լինել, այսինքն այդ պորտալի ստեղծելը 100, որը 100 միավորով Բելարուսում գինա ստեղծում, հնարավորություն անձեռում, ա, պետությանը ուղղակի միանգամից պայմանագիր կնքել մեկ անձի հիմքով այդ 100 դրամանոց ջուր արտադրողի հետ, երկրորդ, ֆիրմաներին երկարաժամկետ համագործակցություն ստեղծել եւ այդ 100 դրամանոց ջուրը վերել եւ մատակարել 150 դրամից շատ ավելի շատ։ Այսինքն այս դեպքում մենք սկսում ենք անուղակերորեն նաեւ պայքարել արհեստական մենաշնորհների դեմ։ Մեր մյուս զրուցակիցը մեկ այլ դրական կողմի մասին է խոսում։ Դրականը նաեւ որ նաեւ հայկական ընկերությունները արդեն հնարավորություն կունենան այլ ԵՏՄ անդամ պետությունների պետական գնումներին մասնակցել, այսինքն հնարավորություն է ստեղծվում ծառայություններ կամ ապրանքներ մատակարել այդ երկրներում, հաշվի առնելով, որ պետական գնումները մնացած անդամ երկրներում, այդ թվում Ռուսաստանի Դաշնությունում, Ղազախստանում, Բելարուսում շատ ավելի մեծ են, այսինքն նոր շուկաներ կարող են ստեղծվել հայկական ընկերությունների համար։ Էդվարդ Սաֆարյանը նշում է նաև սահմանված առավելության մասին։ Հաշվի առնելով, որ առավելություններ են որոշակյունով 15% մասով մեր ԵՏՄ անդամ պետություններ գրանցված ընկերությունների համար, դա հնարավորություն կտա ավելի էժան գնով եւ միգուցե ավելի բարձր որակով ապրանքներ կամ ծառայություններ ձեռք բերել, այսինքն նույն Հայաստանի պետական բյուջեի ավելի թեթևացում կարող է լինել, որ ավելի մաչելի գներով ձեռք բերվեն նույն ապրանքները եւ ծառայությունները։ Իդեպ այս առավելությունը միանշանակ չի մեկնաբանվում։ Արտակ Մանուկյանը խոսում է նաեւ ռիսկերի մասին։ 2015 թվականին հունվարին ըստեյության կառավարությունը որոշումով նախապատվություն տվեց ԵԱՏՄ անդամ երկրներին միջև 70 միլիոն դրամանոց դրամ գնումների դեպքում 15% գնային նախապատվություն կա, դա հետևյալն է նշանակում, եթե միջև 70 միլիոն է, կա եվրոպական արտադրանք եւ ԵԱՏՄ ապրանքը կարող է լինել ավելի թանկը, բայց իշ նորիվ 15% նախապատվության, եթե դա 15%-ից չի գերազանցվում, օրինակ 14% ավելի թանկ է, դու պետքա ձեռք բերես ԵԱՏՄ-ի ապրանքը։ Սա իհարկե կոռուպցիոն ռիսկերի բավականաչափ մեծ տեղիք է տալի, հատկապես երբ որ մենք հասկանում ենք, որ այդ ծագման երկրի հետ կապված սերտիֆիկացման եւ այլն խնդիրներ կան եւ դրանք կարող են բազմապատկվել։ Ահա այն ինչ առանձնացել է իրավական շապատը ձեզ համար իր հատուկ թողարկման շրջանակներում։